պարոն Սաղաթելյան, Ջերմուկ գրուպից արձագանքել են, թե քոչարյանականները թիրախավորում են ազգային բրենդին եւ խուճապի են մատնվել։ Ինչպես կարձագանքեք այս մեկնաբանություններին։ Ինչու՞ է Աշոտ Արսենյանը կամ Ջերմուկի սեփականատերերը երբ են ազգային բրենդ դարձել, որ մենք Ջերմուկ հանքային ջուրը չենք, ջրի մասին չենք խոսել, խոսել ենք նրա սեփականատերերի մասին, ովքեր ազգային հարստությունից օգտվելով հարստացել են ու այսօր մարդկանց կամքի վրա բռնանում են ըստ էության եւ այդ լծակներն ու հնարավորությունները ուղղորդում են, որպեսզի մարդիկ քվեարկեն օրվա իշխանությանը։ Մենք շատ պարզ իրանց հասկացնում ենք, որ դուք ժամանակին Գրիգոր Զոհրապն էլ էր Էնվեր Փաշայի հետ նարդի խաղում, հետո տեսանք ինչ եղավ։ Ընդհակառակը մենք ազգային այդ բրենդը չենք թիրախավորում, այդ ազգային բրենդը թուրքերից ու իրանցից ու այս իշխանություններից, ովքեր ուզում են հանձնեն, պաշտպանում են։ Հետևաբար ինչ ասել եմ, մեկ անգամ եւս վերհաստատում եմ, դեռ մեղմ եմ ասել, թող նստեն իրանց տեղերը ու իրանց անելիքը ճիշտ իմանան։ Եթե առևտրով են զբաղվում, թող առևտուր անեն, բայց քթները չխոթեն այլ տեղ եւ պարզապես բռնանան մարդկանց ազատ կամարտակության վրա։ Առայժմ այսքանը, եթե ուզում ենք շարունակենք այս թեման ու արդեն կանցնենք հաջորդ ավելի հետաքրքիր փուլին։ Սաղաթելյան նաև այսօր ամբողջ քարոզարշավի ընթացքում նորից Հայաստան դաշինքին է հիշել քաղաքացիական պայմանագիրը, մարտի 1-ն է հիշել, նախագահ Ռոբերտ Քոչարյանը փողոցում ազատ չի քայլելու նման արտահայտություն է արել Նիկոլ Փաշինյանը, ինչպես եք այս խոսույթը մեկնաբանում։ Հենց նոր որ գալիս էիք ստեղ տեսաք, այս սաղ փողոցները փակ էին։ Ամեն խաչմերուկի ոստիկանությունը, կարմիր բերետավորները, ամեն ծառի ու թփի տակ կանգնած էին։ Այդ ո՞վ է այսօր մարդկանցից վախենում։ Տեսնում եք, չէ՞ ինչ է կատարվում։ Այո, ինքը պետք է միշտ վախենա մարդկանց մեջ դուրս գա, որովհետև ոնց որ այսօր էլ տեսաք, ամեն ծառի տակ մեկ իրան բռնացնելու, ասի դու դավաճան ես, հայրենիք հանձնող ես։ Ու ես կարծում եմ դեռ մեղմ է, նորմալ է, որ այդ ձև են ասում, այդ ձև են վերաբերվում։ Ինչ վերաբերում է մարտի 1-ին, քիչ հետո դրան կանդրադառնամ։ Պարոն Սաղաթելյան, թերևս դուք անդրադարձաք հարցին Արսենյանների պատասխանին, կուզենամ մի փոքր ավելի համապարփակ անդրադառնաք խնդրին եւ նաեւ մասնավորապես այս կետին, այստեղ որտեղ որ պատասխանում նշել են իրենց գործած զանցանքներն ու հանցանքները հիշեցնող փաստերի փոխարեն անցել են վիրավորանքների։ Եթե փաստեր լինեին ձեր կարծիքով, իրենք չէին նշի այդ ամենը։ Վիրավորը, դեռ չենք վիրավորել, որ վիրավորենք տակը բան չի մնա, բայց ես հասկանում եմ այդտեղի ջղաձգումների պատճառը եւս, մեկ անգամ եւս զգուշացնում եմ ոչ միայն իրեն, այլ բոլոր այն օլիգարխներին, ովքեր այսօր ջանք ու եռանդ չեն խնայում այս իշխանության վերարտադրությունը ապահովելու համար։ Ձեր հարստությունը մնալու է թուրքերին։ Արևմտյան Հայաստանում կամ ընդամենը մի քանի տարի առաջ Արցախում պակաս գործարարներ չկային։ Այսօր իրանց հարստությունը ուր է։ Հետևաբար իրանք այդ որ Նիկոլի համար վիզ են դնում, վիզ են դնում, որ վաղը նաև այդ իրենց ունեցածից զրկվեն։ Իրանց թվում է, որ իրանց ունեցածը մենակ Նիկոլն է խլող կամ չխլող է, այսօր ամեն ինչ անում են վերարտադրվի կամ գնացը իր ոտերի տակ թավալվում են։ Բայց այդտեղ պետության եւ լինելիության հարցը։ Իրանք ընդամենը գործիք են, որպեսզի Նիկոլ Փաշինյանը կարողանա կատարի Ալիևի առջև իր ստանձնած խոստումները։ Ես իմ համար, այսինքն Նիկոլի գործունեության արդյունքում թուրքը Ջերմուկի մատույցներում է։ Հիմա ինչ են ասում է դրանք։ Հանցագործ են ման գալի, խնդրեմ։ Հանցագործի մեղսակից են ուզում ըլնեմ, խնդրեմ։ Կոչ ենք անում, որ մի արեք։ Կրկնակի եք պատասխան տալ։ Նաև Դավիթ Իշխանյանին այսօր անդրադարձավ, նշեց, որ Դաշնակցության խոսույթն է, որ Դավիթ Իշխանյանի չի թողնի, որ Դավիթ Իշխանյանն ազատվի Բաքվի բանտից։ Կարճ ենք պայմանավորվել, բայց ասեմ, դա ընդամենը մեկ հարցի պատասխան է, որ Բաքվում գտնվող գերիները Նիկոլ Փաշինյանի ցանկությունն է եղել։ Ու ինքը Ալիևի հետ ամեն ինչ արել է այդ նույն տրամաբանությամբ, որ այդ մարդիկ չլինեն Հայաստանում, որպեսզի չխոսեն Արցախի մասին։ Այսօր ինքը սրանով եւս մեկ անգամ պարզապես ինքնախոստովանական ցուցմունք է տվել։ Մնացածին քիչ հետո։ Շնորհակալ։